Բարեկես Factor TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Մարտի 1-ի գործով տուժողի ներկայացուցիչ փաստաբան Արամ Ղարագյուզյանին։ Բարեկես պարոն Ղարագյուզյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Վերջերս Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակումը պահանջող հայտարարություն էր տարածվել, որտեղ ստորագրողները նշել էին, որ սա ոչ թե Մարտի 1-ի գործով դատավարությունն է, այլ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քաղաքական հալածանք։ Ինչ կասեք այս մասին։ Միանշանակ ես որպես Մարտի 1-ի գործով զբաղվող տուժողի ներկայացուցիչ միանշանակ չեմ համաձայնվի այդ դիրքորոշման հետ, քանի որ ինչքան չեմ սխալվում 36 անց հայտարարությամբ են հանդես եկել, նրանք ըստ էության միակողմանի գնահատական են տվել եւ ըստ էության այդ հայտարարությունը Ռոբերտ Քոչարյանին շահերին օգուտ բերելու ինչ-որ հայտարարություն եմ դիտարկում, իսկ ինչ մնում է, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքալացյալ է կամ քաղաքական հետապնդման է ենթարկվում, դա միանշանակ այդպես չի, կոնկրետ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվում է հանցագործության կատարման մեջ եւ ըստ էության գնում է դատական նիստեր, երբ որ դատական նիստով պետք է քննարկվի այդ անձի մեղավորության կամ անմեղության հարցը եւ այդ հայտարարության մեջ նաեւ նշված էր, որ 10 սպանության գործը որևէ կապ չունի այս Մարտի 1-ի գործի քննության հետ, ըստ էության այդ մասով էլ միտում կա այլ բան ներկայացնելու հասարակությանը, քանի որ հստակ մենք դեռ որևէ ապացույց դատանի կողմից չի քննարկման առարկա դարձել եւ որևէ ապացույց չի հետազոտվել եւ գնահատական չի տրվել եւ այս այնձինք ծանոթ չլինելով քրեական գործի նյութերին նման հայտարարությամբ են հանդես գալիս, սա պարզապես Ռոբերտ Քոչարյանի օգտին հայտարարություն էր, այլ ոչ թե քաղաքական բանդարգյալ նրա ճանաչելու իրական պահանջ էր, քանի որ մենք տարիներ շարունակ ունեցել ենք քաղաքական բանդարգյալներ մոտ 20 տարիների ընթացքում եւ տեսել ենք, թե ինչ քաղաքական հետապնդումների են ենթարկվում եւ ի վերջո միայն ասելով չի, այդ փաստը պետք է հաստատվի, ինչպես գիտեք, նախկին իշխանությունների ժամանակ նաեւ միջազգային կառույցներն էին, իրավապաշտպան կառույցներն էին հայտարարում եւ հիմա փաստվում է նույնիսկ կարելի ասել ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչ Էդմոն Մարոկյանը հայտարարեց, որ Հայաստանում քաղաքական բանդարգյալներ չկան եւ որևէ ան չի ճանաչում Ռոբերտ Քոչարյանին քաղաքական բանդարգյալ եւ իմ համար պարզապես ցավալի է եւ տարօրինակ է այս անձանց միակողմանի հայտարարությունը։ Պարոն Ղարագյուզյան, տեսեք, խոսեցիք, որ այդ հայտարարության մեջ նշվում էր, որ չի տալիս Մարտի 1-ի գործի պատասխանը, թե ով է 10 մարդկանց սպանության հեղինակը։ Մարտի 1-ի գործով դատավարության ընթացքում, եթե քիշեք, Քոչարյանի պաշտպաններն էլ հարց բարձրացրին, թե ինչու են տուժողների եւ ահաջորդները ներկանիստին, ասացին, քանի որ Մարտի 1-ի սպանության գործը այստեղ չի քննվում, նրանց ներկայությունը ասացին իրենց համար հասկանալի չէ։ Ինչպես կարծրագանք եք, այսինքն այս գործը կտա այդ հարցի պատասխանը, թե ով է մեղավոր։ Միանշանակ Մարտի գործի այս դատական process-ները, երբ որ մենք անցնենք ապացույցների փուլ, կարելի է առաջի տեսանկյունից դիտարկել, որ այո, սահմանադրական կարգի տապալման մեղադրանքի ժամանակ ինչ կողմ ունեն այդ 10 անձանց սպանության իրավաճորտները եւ տուժողները դատարանում, սակայն ըստ էության այդ ամեն ինչը երբ որ Մարտի 1-ին կատարվել է, ես որևէ մեկի անուն չեմ տալիս, ով ինչ է արել, դատարանում կտեսնենք, թե ինչ ապացույցներ կան հետազոտված, պարզապես այն, որ այդ անձանց մահը առնչություն ունի Մարտի 1-ի դեպքերի հետ, պատկերացրեք, երբ որ այդ գործողությունները կատարվել է, եթե ասենք Մարտի 1-ի խաղաղ իշխանությունների կողմից ապահովվեր եւ բռնություններ չկիրառվեր, արդյոք 10 հոգի կմահանար կամ զայրատեսագի լուսաձայնային նռնակներ չկիրառվեր կամ արգելված զենք չկիրառվեր, արդյոք այդ անձինք կմահանային, թե ոչ, սա պարզապես պետք չի իրավաբան լինել հասկանալու համար, որ անմիջականորեն այս մեղադրանքները, որը առաջադրվել է
դեռ առաջադրվել է, ես չեմ ասում նրանք մեղավոր են, որովհետև գոյություն ունի անմեղության կանխավարկած, դատարանում պետք է պարզվի, բայց միանշանակ չեմ ընդունում այդ փաստը պաշտպանական կողմի, երբ որ հայտարարում են, որ տուժողները ինչ կապ ունեն այս գործի կամ իրավաճորները կամ ներկայացուցիչները պաշարժ տուժողներ չեն, դա իրականում այդպես չի, քանի որ այդ գործողությունների կատարման հետևանքով է 10 անձ զոհվել եւ ի վերջո պետք է պետության տեսանկյունից այո մեր հասարակությունը 10 տարի սպասել է որ բացահայտվի այդ անձանց սպանության իրական մեղավորները։ Բացահայտվի, պարոն Ղարաբեջյան, ունենք նախադեպ, ես օրինակ բերեմ Ter-Petrosiանի դեպքը, երբ կալանավորվեց նա սպանության մեղադրանքով, ապա ազատ արձակվեց պաշտպանի պնդմամբ ապացույցների չկային, ապացույցների ոչ բավարար լինելու հիմքով, այս պայմաններում հնարավոր է որ 10 սպանությունների հեղինակները բացահայտվեն, հաշվի առնելով այս հանգամանքը, նաև այն որ այսքան ժամանակ է անցել, նշվում է ապացույցների կեղծման մասին։ Իմ կարծիքով շարքերական գործի կան շատ ապացույցներ, որի մասին ես չեմ կարող բոլորի մասին խոսել, սակայն գտնում եմ, որ կբացահայտվի նույն այդ անձին կալանքի որոշում կայացվեց, հետագայում վարդերականացող մարմինը չդիմեց երկարացման, այսինքն սա նոր իշխանությունների համար ինքնանպատակ չէ, ինչ որ անձին մինչև վերջ թեկուզ անհիմն լինի կալանքի տակ պահել, ի վերջո նաև մարտի 1-ի գործը, որը գտնում է դատարան, դրանից բացի նաև մաս կա առանձնացված եւ նաեւ քննվում է այդ հանգամանքները։ Նույն մենք տեսանք, որ գործուղարկելուց հետո դատարան մի շարք պաշտոնատար անձանց մեղադրանքներ առաջադրվեց, Ալիք Սարգսյանին մեղադրանք առաջադրվեց եւ այդ շարքը տեսնում ենք, որ շարունակվում են։ Հիմա որ հայտարարում են, որ մարտի 1-ի գործը չի բացահայտված, սա պարզապես իմ համար տարօրինակ է եւ ընդհանուր առմամբ, երբ որ ապացույցները հետազոտվեն, քննարկման առարկա դառնալ, արդեն բացահայտվի բոլոր այն հանգամանքները, ինչ որ տեղի ունեցել մարտի 1-ի ժամանակ, երևա թե այս մեղադրանքները սահմանադրական կարգի տապալումը ինչ կապ ուներ այդ զոհերի հետ, միանշանակ ես գտնում եմ որպես տուժողի ներկայացուցիչ, որ բացահայտվելու է։ Ալիք Սարգսյանին մեղադրանքի մասին խոսեցիք նախկին ոստիկանապետին, երբ հարցրել էին, թե ինչպես է վերաբերվում իրեն առաջադրված մեղադրանքներին, ասել էր հումորով։ Այս գործի նյութերին, որոնց դուք հասցրել եք այս ընթացքում ծանոթանալ, կան ցուցմունքներ, որոնք Ալիք Սարգսյանի դեմ են կամ ապացուցում են նրա մեղավորությունը։ Հիմա տեսեք, քանի որ մաս է առանձնացված Ալիք Սարգսյանի գործողություններից, ըստ էության մենք չգիտենք այն, քանի որ ես այն առանձնացված մասով ներկայացուցիչ չեմ եւ չեմ կարող ասել, թե այնտեղ վարդերականացող մարմինը ինչ գործողություններ է կատարվում, իսկ բուն քրեական գործը, որը գտնվում է դատարանում, ըստ էության դրա մասին այդքան էլ էական որևէ փաստական հանգամանքի մասին չի խոսվում եւ դրանից բացի շատ հիմա տվյալներ չեմ կարող հայտնել, քանի որ նախաքննական գաղտնիք են համարվում, երբ որ արդեն իսկ դատարանում հետազոտվեց, արդեն մենք կարող ենք լիարժեք ներկայացնել եւ խոսել իրականում նաեւ շատ մեղավորներ կան, որ մեր կարծիքով պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Ովքեր անուններ կտակ, օրինակ ովքեր պիտի հայտնվեն ամբաստանյալի աթոռին, գործի նյութերում ում անուններ շեշտվում, որոնք հնարավոր է առաջիկայում հայտնվեն մեղադրված։ Իմ կարծիքով, երբ որ այսօր Ռոբերտ Քոչարյանը ամբաստանյալի աթոռին է, նաև պետք է նրա կողքին լիներ Սերժ Սարգսյանը, քանի որ ըստ էության այդ ամեն ինչը կատարվել է ըստ մեղադրական եզրակացության, սահուն ձևով իշխանությունը փոխանցել Սերժ Սարգսյանին եւ մի շարք շղթա կա, որի հիմա չեմ ուզում անուններ նշեմ, սակայն մենք դատարանում նշելու ենք եւ հայտարարություններով ենք հանդես գալու, որ այդ անձինք նույնպես պետք է պատասխանատվություն կրեն, նույն այն անձինք, ովքեր որ արտակարգ դրություն հայտարարությանը թույլտվություն են տվել եւ պետք է վարդերականացող մարմինը, եթե այս գործուղարկելով դատարան գնահատական չեն տվել, միանշանակ անջատված մասով պետք է գնահատական տան, արդյոք ինչի նաև պետք է գնահատվի, թե հատուկ
երբ որ նախագահի կողմից հրամանագիր է արձակվել եւ արտակարգ դրություն է մտցվել, թե ինչ հիմքով են զինվորականները ներքաշվել այդ գործողությունների մեջ եւ ընդհանուր առմամբ, երբ որ մենք քրեական գործը կարդում ենք, տեսնում ենք, թե ինչ ասենք գումարներ է դուրս գրվել, թե ամեն մի զինվորական 200,000-ի չափ գումարներ է պաշտոնյաների կողմից։ Այո, պաշտոնյաների։ Սեդա Սաֆարյանը մեր տաղավարում ասել էր, որ խոսքը Սամվել Ալեքսանյանի, Գալգիկ Ծառուկյանի մասին է, նյութերում գործի առկա են նրանց անունները։ Նյութերում շոշափում են նրանց անունները, բայց այս բանին որևէ բան չեմ կարող ասել, թեպետ նաև ներգրաված են նույն պաշտպանության նախարարությունից դուրս է գրվել 3000-ից ավել զինվորական համազգեստներ եւ բաշխվել այնպիսի անձանց, ովքեր որ այդ համազգեստները գրել են, հանդես են եկել որպես զինվորականներ, սակայն որոնք որևէ կապ չեն ունեցել զինվորական կոչումի հետ, զինվորական լինելու հետ, նաև թաղային հեղինակություններն են ներքաշված եղել մարտի 1-ի գործողություններին եւ պարզապես այո, հիմա մենք կաշկանդված ենք նախաքննական գաղտնիքից եւ եթե մենք հասնենք համապատասխան նախաքննությունը ավարտվել է, սակայն դատարանում չի հետազոտված այդ ապացույցները, այդ իսկ պատճառով մենք չենք կարող շատ բանի մասին խոսել, քանի որ մենք էլ կարող ենք մեղադրվել նախաքննական գաղտնիք հրապարակելու մեջ։ Անդրադառնանք Հայկ Հարությունյանի մահվան, դրանից հետո անմիջապես բարձրացվեց հարցը վկաների անվտանգության հետ առնչվող։ Ասացի, որ իրավապահները պետք է վկաներին առանձնահատուկ ուշադրություն դարձնեն։ Դուք համակարծիք եք այս բան հետ։ Իհարկե, միանշանակ տեսնում ենք, որ ամեն անգամ ինչ-որ իրավիճակից ելնելով մարտի 1-ի գործով վկաները ինքնասպան են լինում կամ մահանում են, որոշ վկաներ արդեն 50 տարվա Հայաստանում չեն գտնվում եւ կան շատ կարեւոր է նաեւ օբյեկտիվության եւ կաշկանդվածություն չլինելու տեսանկյուններից վկաների պաշտպանությունը, որը փաստեց նաեւ գլխավոր տվյալահաշվի կողմից, սակայն գլխավոր տվյալահաշվը նշեց, որ օրենսդրության առումով խնդիր կա վկաների պաշտպանության, սակայն միանշանակ ես գլխավոր տվյալահաշվի հետ համաձայն չեմ, քանի որ մենք քրեական դատավարության օրենսգրքում ունենք նման նորմ վկաների պաշտպանություն, ընդդուպ հնարավոր օրենսդրությունը հնարավորություն է տալիս վիրահատական միջոցների դիմել, որ չճանաչվի այդ վկան մինչև իր դատարանում ցուցմունքի ներկայացումը, սակայն պարզապես պետք է պետության կողմից քայլեր կատարվի եւ միանշանակ պետք է պետությունը եւ պաշտոնատար անձինք, որ պատասխանատու են դրա համար, նույն ոստիկանությունը այսօր պաշտպանություն իրականացնի այս մարտի 1-ի գործով անցնող վկաների նկատմամբ։ Միայն վկաների նկատմամբ, պարոն Ղարագերջյան, օրինակ վերջերս միջադեպ գրածվեց դատավորի մասնակցությամբ։ Ես նաև ուզում եմ դրան անդրադառնամ, իմ համար զարմանալի էր, թե ինչի մինչև այդ միջադեպը, որը դատարանում տեղի ունեցավ, այդ երկու երիտասարդները ծաղրոցանակի էին ենթարկում մարտի 1-ը քննող դատավորի նկատմամբ, ինչի մինչև օրս Բարձրագույն դատական խորհուրդը այդ հարցը չէր բարձրացրել, որ այդ նմանատիպ գործեր քննող դատավորները ի վերջո պետք է պաշտպանված լինեն, որ կարողանան անկաշկանդ արտարատարություն իրականացնել, բայց մենք տեսանք, որ այդ միջադեպը տեղի ունեցավ, նոր Բարձրագույն դատական խորհուրդը հայտարարությամբ հանդես եկավ եւ ըստ էության նախագահ դատավորին տրամադրվեց եւ ընտանիքի անդամներին տրամադրվեց թիկնապահ, որ անվտանգությունը ապահովվի, միանշանակ գտնում եմ, որ առաջին իսկ այն փուլից պետք է նախագահ դատավորի անվտանգությունը ապահովեր, որովհետեւ մենք գիտենք մամուլից ես տեղեկացել են այն Դավիթ Գրիգորյանը, որը գործը քննում էր, ինքը դիմել էր պաշտպանություն հայցելով պետությունից, միանշանակ պետք է այդ նույն վկաների պաշտպանությունը, նույն դատավարության մասնագետների պաշտպանությունը ու ընդդուպ տուժողների իրավաճառների եւ ներկայացուցիչների, քանի որ այն տուժողի ներկայացուցիչները, որը դատանում առավել ակտիվ են, նույն իմ գործընկեր Սեդա Սաֆարյանի նկատմամբ ամեն դատական նիստից հետո գալիս վիրավորում են նույն ոստիկանների ներկայությամբ, սակայն նույն դատական կարգադրիչների ներկայությամբ, սակայն որևէ ձևով ոստիկանները չեն արձագանքում, ի վերջո նաև խոցելի է այն անձինք, ովքեր որ դատարանում ներկայացում են տուժողների շահերը։
Վերջին դատական նիստում, որը տեղ ունեցավ օրեր առաջ, Ռոբերտ Քոչարյանը իր պաշտոնական թիմով եւ մյուս ամբաստանյաներով չէր նստում ու բողոքի, այսպես կարելի ասել, փոքրիկ ակցիա էին կազմակերպել, նշելով, որ դատավորին հետապնդած այդ երկու երիտասարդները քաղաքական բանտարկյալներ են։ Դուք ինչպես կարծեք։ Որ ճիշտ ասեմ, իմ համար դա ծիծաղելի է, որ այդ երկու երիտասարդներին քաղաքական բանտարկյալ են դիտարկում, ընդամենը հիմքեր չկա այդ անձանց նկատմամբ դիտարկելու որպես քաղաքական բանտարկյալի տերմինի տակ, քանի որ Եվրոպայի խորհուրդը սահմանել է, թե ովքեր են համարվում քաղաքական բանտարկյալներ, ովքեր որ խաղաղավակի ժամանակ կալանավորվել են, ձերբակալվել են կամ հետապնդվում են իրենց քաղաքական հայացքների համար, իսկ այդ երիտասարդները որևէ ձևով քաղաքական հայացքներ չեմ կարծում, որ նրանք քաղաքական հայացքներ կրող որ Քոչարյանի աջակից են, չի նշանակում, որ քաղաքական բանտարկյալ են, ինչպես նշեցի, ես չեմ համարում եւ այն 36 անձը, որ հայտարարում է Ռոբերտ Քոչարյանը քաղաքական բանտարկյալ է, դա ամենափոքր մի մասան է հասարակության, որը դիտարկում են եւ միայն այդ 36 անձի հայտարարությունով Ռոբերտ Քոչարյանը քաղաքական բանտարկյալ չդարձավ, որևէ իրավապաշտպան, որը իսկապես միշտ մեր Հայաստանում իրավապաշտպան գործունեություն է ծավալել, որևէ անձ այդ հայտարարության տակ ստորագրել է, որ դիտարկում է Ռոբերտ Քոչարյանին քաղաքական բանտարկյալ, միանշանակ ոչ, եւ ես էլ եմ գտնում, որ այդ երիտասարդները կոնկրետ մեղադրվում են հանցագործության կատարման մեջ եւ Աննա Տանիպեկյանը բնական է, եթե իր հետ է այդ գործողությունները կատարվել, ի վերջո հայոց իրականացող մարմինը նրան պետք է տուժող ճանաչեր եւ այդ ակցիան պարզապես իմ համար զարմանք է առաջացնում, թե ինչ ձևով ամեն անգամ դատավորին փորձում են հունից հանեն կամ շատ որոշ պաշտպաններ փորձում են անընդհատ առարգել վիրավորական արտահայտություններ ուղղել նախագահ դատավորի նկատմամբ, սակայն ես շատ ուրախ եմ, որ դատավորը չի դուրս գալիս այդ կարելի ասել բան սահմաններից եւ իրականացում է արտարադատություն եւ նաեւ պետք է դիտարկենք այն հանգամանքը եւ տեսնում ենք նույնաբովանդակ միջնորդություններ հիմնականում խափանման միջոցի հետ կապված եւ նաեւ կարող եմ ակնկալել, թե հաջորդ դատական նիստում ինչ խափանման միջոց նորից պետք է խափանման միջոցի իմ կարծիքով միջնորդություն ներկայացնեն այս 36 անձի հայտարարությունը որպես անձնական երաշխավորություն դիտարկեն, սակայն միանշանակ գտնում եմ, որ այս 36 անձը իհարկե օրենքի տեսանկյունին նրանք արտահայտել են իրենց կարծիքը, որևէ մեկը չի կարող նրանց նկատմամբ բռնանալ, սակայն այն մեծ մասան նրանք շատ փոքր թիվ են կազմում, որ դիտարկեն Ռոբերտ Քոչարյանին քաղաքական բանտարկյալներ, պարզապես ես, ինչպես գիտեք, Facebook-ում նաև հայտարարությունով էի հանդես եկել եւ Հայաստանի Հանրապետությունում շատ դեպքեր են տեղի ունեցել եւ մենք տեսել ենք իրականում քաղաքական բանտարկյալների հետ քրեակատարողական հիմնարկներում ինչ ձև են վարվել, նույն դատանի նկողում ինչ խոշտանգումներ է տեղի ունեցել, ինչ վատ վերաբերմունքներ, հացատուներ, պետության ոչ պոզիտիվ պարտականությունների կատարում, նույն այս գործով, երբ որ զինվորականներ են ներգրավել, օրենքի խախտմամբ զենք է կիրառվել խաղաղավակի մասնակիցների նկատմամբ, արդյոք այդ անձին չէին կարող այն ժամանակ հայտարարությամբ հանդես գային եւ հայտնեին իրենց մտահոգությունը, որ Հայաստանում կան իրական քաղաքական բանտարկյալներ, որոնք որ զուտ հետապնդվում են իրենց հայացքների համար, նույն վերցնենք Գևորգ Սաֆարյանի, երբ որ իր կարծիքը հայտնելու համար տոնածառ տեղադրելու համար հետապնդվեց եւ քրեակատարողական հիմնարկում նաեւ խոշտանգումների ենթարկվեց եւ ի վերջո մենք տեսնում ենք Ռոբերտ Քոչարյանի ժամանակ տեղի ունեցող իրադարձությունները այսօր նոր իշխանությունների կողմից գնահատական են տրվում, նույն վերջերս ազգային ժողովում քննարկում եղավ հյուսիսային պողոտայի ունեզրկման դեպքերով, որ արդեն իսկ կառավարությունը փորձում է այդ տուժողներին փոխհատուցում տրամադրել, նույն մարտի 1-ի զոհերի տուժողներին արդեն իսկ որոշում է կայացված, որ պետք է փոխհատուցում ստանան, ի վերջո նաև կարևոր հանգամանք է այդ տուժողների փոխհատուցումը եւ ի վերջո նոր իշխանությունների կողմից
գնահատական տալը այդ գործողություններին, իսկ այս 36 անձը ինչի նմանատիպ բազմաթիվ դեպքերի ժամանակ հայտարարությամբ հանդես չեկավ եւ չդատապարտեց այն գործողությունները, որը իրականացում են կամ այն, որ Դավիթ Գրիգորյանը երբ որ քննում էր ներկայացան Լեռնային Ղարաբաղի նախագահան եւ նախկին նախագահան իր աշխատավորություն տալով Ռոբերտ Քոչարյանի եւ Դավիթ Գրիգորյանը նման որոշում կայացրեց, ինչի այդ ժամանակ մտահոգություն չառաջացավ, որ ըստ էության Լեռնային Ղարաբաղի նախագահը եւ նախկին նախագահը որոշ չափով կարելի ասել միջամտում են Հայաստանի դատական իշխանությանը, պարզապես շատ գնահատականներ կար, որ կարելի է ստանալ։ Շնորհակալ եմ, պարոն Ղարագազյան։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Մարտի 1-ի գործով դուժողի ներկայացուցիչ փաստաբան Արա Ղարագազյանի հետ։